Նվագարկչի տեսքն արդեն հուշում է։ Առաջին շինությունը չէ, որ կառուցվում է իր երաժշտական մասնակցությամբ։ Հիմա էլ շինարարների կողքին են ու Բարաշենի համար 95 դպրոցը կառուցելիս։ Տարածքային զարգացման հիմնադրամն է շարունակում Հայաստանի դպրոցների վերակառուցման ծրագիրը։ Նպատակը սեյսմիկ անվտանգության բարելավումն է։ 648 աշակերտի համար նախատեսված հիմնական դպրոցը, ծրագրի ընդհանուր արժեքը շուրջ 1 միլիարդ 200 միլիոն դրամ է։ 4-րդ կարգի վթարային շենքը քանդվել է, տեղը նորն է կառուցվում։ Քաղաքաշինական նոր նորմերով՝ դիմակայուն մինչև 9 բալ երկրաշարժի դեպքում։ Դպրոցը երարարք է, հանդիսություն է դահլիճով, սպոր դահլիճով, կառուցապատման տարածքը 2060 քառակուսի մետր է, իսկ ընդհանուր դպրոցի մակերեսը կազմում է մոտ 6000 մետր։ Բոլոր դասասենյակներն ապահոված են տաք ու սառը ջրով, օդափոխությամբ։ Դպրոցն ամբողջովին հարմարեցված է լինելու հաշմանդամություն ունեցող երեխաների համար։ Սա մեր վերելակի խորանն է։ Հաշվի են առել բոլոր մանրուքները։ Այս սենյակը շուտով դպրոցի արհեստանոցն է լինելու։ Ներսից շատ աղմկոտ, դրսից անաղմուկ։ Բազալտի փլկավոր բաները։ Ծայրամետը ցուցանը կատարված ըստ պաշտոնիչ թաղանթը և գիպսակարդոնով սալգա պատվացա։ Տեղ հսկիչի խոսքով շինանյութերն անցնում են լաբորատոր ստուգում, որից հետո նոր թույլատրվում է դրանց օգտագործումը։ Ընդհանուր առմամբ շինաշխատանքների որակը բարձր է գնահատում։ Մենք կարենք 100% ապահով լինել, որտեղ միգուցե մեր տեղական հսկողներին և վերահսկողներին մենք վստահում ենք շատ, բայց քանի որ կան նաև միջազգային փորձագետներ, այս համատեքստումները արված, իրանք ավելի շատ բարելավում են այդ որակի նկատմամբ հսկողությունը։ Շինարարության ավարտը նախատեսված է հոկտեմբերին, բայց շինարարների խոսքով ամեն ինչ անում են, որ Նուբարաշենցի երեխաները սեպտեմբերի 1-ից նոր դպրոց հաճախեն։ Մենք ընդամենը հանգստացել ենք այս տարի ընդամենը 2 օր, ուղղակի 1-ին և 2-ին։ Ղևոն Դալիշանի անվան համար 95-ը սեյսմիկ անվտանգության բարելավման ծրագրով մայրաքաղաքում վերակառուցվող միակ դպրոցը չէ։ Երևանում ընդհանուր առմամբ նախատեսվում է կառուցել 14 դպրոց, որից 3-ի շինարարությունն արդեն ավարտվել է, եւս 3-ինը կմեկնարկի մյուս տարի։ Իսկ մյուսների վերակառուցմանը սպասում է այս կռունկը։ Ռոզա Խաչատրյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։